Լավ, ո՞նց է, որ հայտնվեց իր տեղ։ Մհերը Էմիլիին Հայկի հեռախոսի համարից SMS էր ուղարկել, որ միասին են։ Լավ, բա ինձ ինչի՞ չես զանգել։ Ինչի՞ ես գնացել։ Էն էլ մենակ։ Ախր ես չեմ մտածում, որ ամեն ինչ այդքան վատ կլինի։ Բայց հիմա մտածում եմ, որ ճիշտ եմ արել։ Դու գժվել ես, բա որ վնասեր քեզ։ Բայց դու պատկերացնում ես ինչ կլիներ Մհերին, եթե ես չգնայի։ Իսկ Ալիկ այդ ամբողջ ընթացքում քո հետ է եղել։ Չէ, ես մենակ եմ գնացել, Ալիկ իմ հետ չի եկել։ Երբ որ արդեն հասա, իրենք տանիքում էին, վիճում էին։ Ես ոչ մեկի չեմ ասել, որ իրենք վիճում էին, որովհետև հասկանում եմ դրանով Մհերին եմ վնասելու։ Իրենք իմ պատճառով էին վիճում։ Լավ, հանգստացի։ Ես համոզեցի Մհերին, որ իմ հետ գա։ Մենք ներքև իջանք ու… Լավ, լավ, վերջո։ Վերջո։ Հետո նոր Ալիկը եկավ, օգնեց, որ Հայկին հիվանդանոց տանենք։ Հասկացա, եկե փրկելա, դու այդ պահին ինձ չզանգեցիր, բայց Ալիկի ներկայությունը քեզ այդքան է չէր խանգարում։ Արսե, խնդրում եմ քեզ։ Հիմա խանդի տեսարաններ սարքելու ժամանակն է։ Դու շատ լավ տեսնում ես, չէ՞, ես ինչ վիճակում եմ։ Կնորես։ Կնորես, լավ, վերջ։ Հասկանում եմ։ Ուղղակի մայրը դուրս եկել Մհերի մոտից, ասեցի տեղի եք բերել։ Շնորհակալություն ինֆորմացիայի համար։ Արսեն, Ալիկ, դու գնա, ես կգամ։ Հաստատ պետք չի, սպասեմ։ Պարզ հայրենով ասեց, որ հա պետք չի, գնա, կգա։ Լավ։ Ինչով։ Ես պիտի գնամ։ Ինչի լարվեցիր։ Որ Ալիկի մեզ մասին տեսավ դրա համար։ Չէ, Արսեն, ես չեմ լարվել։ Ու սա Ալիկի համար չի, ուղղակի դու շատ լավ գիտես, չեմ ուզում, որ մերոնք քեզ այստեղ տեսնեմ։ Ես ի տարբերություն քեզ ոչ մեկից չեմ բախվում։ Իմ վերև բարձրանալ իմ կարծիքով ճիշտ է, բայց չեմ անում, որովհետև դու չես ուզում։ Չեմ ուզում իմ գործողություններով քեզ նեղացնել։ Ում գնա, հա? Չէ, այդ ինչ են մենալում։ Ախր քեզ չի կարելի ես կան քայլը։ Կարելի արդեն։ Քանի դու ստեղ ես, ես եմ ստեղ։ Ու միշտ հիշի, ցանկացած իրավիճակից ելք կա։ Մհերին կօգնեն։ Ամեն ինչ լավ կլինի։ Դու ուժեղ աղջիկ ես, չէ՞։ Չէ։ Ես այդքան էլ ուժեղ չեմ։ Դե լավ, էլ մի։ Ես քանի որ դիմացել ես, ուրեմն ուժեղ ես, շատ ուժեղ ես։ Ես քեզ երկու հարց ունեմ։ Ուղղակի հիմա տան, որովհետև չեմ ամբերում։ Ասա։ Լուսին, ինչ էր ասել քեզ։ Այն օրը, որ ես քեզ ման էին գալիս, չէի գտնում, ինչ է արել։ Ուզում էի քաղաք գալ, որ քեզ ասեի երեխայի մասին։ Ճանապարհին Լուսին զանգեց, ասաց, որ հղի է։ Բայց ինձ թվում ավելի կարևոր բան կա, խնդրում եմ ոչ մի մեր միթակցրում։ Ասա, ոնց եղել է, ինչ է արել։ Լուսին տեսել էր Մհերին ձեր տնից դուրս գալուց։ Նկարել էր հեռախոսը։ Ինչ։ Հա, բայց էլ ոչ մի բան չեմ պատմելու։ Գնա, այդ ամեն ինչը արդեն կարևոր չի։
Ալիկ։ Գնել ես։ Կսպասես հետ այդ բան ունեմ խոսալու։ Դու այսքան ժամանակ ինձ ես այստեղ սպասել։ Ահա, քեզ եմ սպասել։ Մտածում էի կարողա օգնությանս կարիքը զգաս։ Գամելի քեզ փրկեմ։ Չնայած այս անգամ հաճելի զրուցում։ Հիմա ես չեմ ուզում իմ ու Արսենի հարաբերությունները այստեղ քեզ հետ քննարկեմ։ Մարին նշի, որ ես խառնվում եմ քո անձնական կյանքին։ Բայց ուզում եմ հասկանամ, որ ուշ ժամանակ առաջ դու ուրիշ բան էիր ասում։ Հիմա ես էլ եմ խճճվել, նորմալ է, չէ՞։ Ալիկ, հեչ ճիշտ պահ չես ընտրել։ Այստեղ ոչ տեղն է, ոչ էլ ժամանակը։ Ես չեմ հասկանում, ինչ ես ուզում ինձանից լսել։ Սխալ ես անում, Մարի։ Դու ասում էիր, որ Արսենը ամուսնացած է, կին ունի։ Հիմա ի՞նչ ա փոխվել, էլ խանգարող հանգամանք չկա։ Ո՞նց եղավ, որ Արսենը արժանի դարձավ քեզ։ Ես հետ եմ ուզում հասկանալ։ Ու ինչ ենք անում։ Սպասում ենք։ Արուշիտ, ես կսպասեմ, եթե գործեր ունես գնա։ Լավ։ Դե ուրեմն վաղը կգամ։ Մի գիշեր առանց ինձ կսպասես, չէ՞ գժուկ։ Իրոք տրամադրություն չունեմ կար։ Ո՞նց ես պատկերացնում, ես քեզ թողելու եմ ու գնամ։ Ո՞նց ես տուն հասնելու։ Արդեն լավ եմ զգում, ես կարամ քշեմ։ Դե պայմանավորվեցինք, ուրեմն տենց էլ կանենք։ Ուղղակի մի փոքր խնդիր կա։ Մամայի հետ ուրիշ բան եմ խոսք տվել։ Ես ամեն ինչ ինձ նենց դուր չի գալիս, չես պատկերացնում։ Իսկ կարաս կենտրոնանաս կոնկրետ որ պահը, որովհետև ես ընթացքում այնքան բան ա եղել, արդեն մարդ չգիտի որի մասին մտածի։ Մհերի հետ կապված։ Հասկանում ես, չէ՞, որ ես ամեն ինչը շատ նոր ու շատ ավելի ծանր հոդված ա դառնալու։ Այդ ճիշտ ես։ Բայց կարծում եմ մի բան կանեն, հաստատ նենց չեն թողնի։ Ոչ մի բան չեն կարանեն, որովհետև ոչ մեկ չի կարող ապացուցի, թե այնտեղ կոնկրետ ինչ ա եղել իրանց մեջ։ Եթե մայրի հետ մի բան են չեղավ, Մարի վիճակրան ծանրանալու։ Իսկ ես իրան չեմ կարում օգնեմ, որովհետև չեմ կարում անգամ կողքը լինեմ ուղղակի։ Մարի, ես քո կյանքի շատ բան չգիտեմ, բայց կողքից որ հետևել եմ, ես ամեն ինչի մեղավորը Արսենն է։ Չէ, ես արդեն չեմ ուզում շարունակենք այս թեման, որովհետև ես ամեն ինչի ինձ համար շատ տհաճ է։ Ճիշտ է, ճիշտ է միշտ էլ տհաճ է։ Ճիշտ? Ինչ ճիշտ, հիմա դու ինչի մասին ես խոսում, դու ոչ մի բան չգիտես, ինչի հիման վրա ես դատողություններ անում։ Այն ինֆորմացիան, որ ես գիտեմ, Մարի, հերիքա, որ Արսենին չհարգեմ, ու հիմա, որ Մհերը ստեղ պարկած է, ում պատճառով է։ Չէ, Ալիկ, ես արդեն չափից շատ է։ Ես ուղղակի հարց եմ տալիս, Մարի։ Ում պատճառով է Մհերը հիմա ստեղ պարկած, կամ ում պատճառով է սենց լուրջ խնդիրների մեջ հիմա։ Իր ամբիցիաների։ Ոչ ես, ոչ Արսենը, ոչ Լյուսին, ոչ էլ ինչ որ մեկը մեղավոր չենք, որ Մհերը հիմա այս իրավիճակում է, որովհետև Մհերը չի կարողանում ճիշտ ժամանակին ճիշտ որոշում կայացնել։ Ու ես չեմ ուզում հիմա քեզ հետ իմ ընտանեկան հարցերը քննարկել։ Շատ ես փոխվել։ Ժամանակ կար քննարկում էիր։ Դու էլ ես փոխվել։ Ալիկ, դու իմ կյանքում շատ բարդ իրավիճակների ժամանակ ինձ հետ ես եղել։ Ես գնահատում եմ այդ ու շատ շնորհակալ եմ քեզ դրա համար։ Բայց ինձ դուր չի գալիս, թե դու ինչ ձևով ես ինձ հետ խոսում, ինչ տոնով ես ինձ հետ խոսում։ Ես ուզում եմ դու իմանաս, որ ես հանցանք չեմ գործել։
Բայց սրանից հետո շատ ավելի զգույշ կլինեմ։ Երևի սխալ եմ արել, որ քեզ այդքան մոտ եմ թողել։ Դու ամեն ինչ սխալ ես հասկացել։ Մարի, ալիկա քեզ էր փնտրում։ Հա, գիտեմ, խոսել ենք։ Մամա, հերևանց հա։ Լավ չի, Մարի, լավ չի։ Ես Մհերին երբեք ես վիճակում չէի տեսել։ Ընկճված է։ Կարող եմ մոտը մտնել։ Մարի, արդեն ասել եմ, չէ։ Ոչ մեկին թույլ չեն տալիս Մհերի մոտ մտնել։ Ավելորդ խնդիրներ պետք չի ստեղծել հիմա Մհերի համար։ Լովան է ստեղ, չի։ Չէ, Աշոտի հետ դուրս եկան, ոստիկանություն գնացին։ Տուն են գնում։ Ես չեմ գալիս։ Էմիլի, մեր այստեղ մնալը ոչ մի իմաստ չունի։ Եթե ես իմանամ, որ մենք կարող ենք Մհերին ինչ-որ մի բանով օգնել, հենց առաջինը ես քայլ չէի անի։ Ոչինչ, դուք գնացեք, ես կմնամ Մհերի մոտ։ Էմիլի, միևնույն է, քեզ չեն թողնելու մտնես Մհերի մոտ։ Հիմա ոստիկանները գալու են ու դրան առաջ հերթապահ են։ Ու շատ հնարավոր է, որ քեզ դրսում է չթողնեն կանգնած մնաս։ Տատիկ, իսկ եթե իսկապես մենք պետք լինենք Մհերին։ Մարի, վերջ, չենք քննարկում, գնում ենք։ Մենք այսպես Մհերին ոչ մի բանով չենք օգնի։ Մհերը հենց ինքն է ուզում, որ գնանք։ Մի մոռացի, որ այստեղ են Մարիի տատիկի ընկերուհու տղան։ Սենց պահերի վարժի հետ հիշել էլի։ Ուժեղ մխիթ արեցիր։ Բա ինչ ասեմ, դեմքիդ նայել ես, քիչ ամանում իրա փոխարեն ինձ ծեծես։ Ինձ դուր չի գալիս, որ ինքը Մարիի կողքերն է փոխվում անդադ։ Արս կարծում եմ օգնում է։ Վստահեմ լուրջ բան չկա, դու ես բնավորությանդ համաձայն չափազանցնում ամեն ինչ։ Դու քո ասածին հավատում ես։ Ասի Մարի հետ խոսել ես, չէ՞։ Գիտես ով է ինքը Մարիի համար։ Էլ ի՞նչ կա։ Այ ես գիտեմ ինքը ով է Մարիի համար, բայց ես չգիտեմ Մարին իր համար ով է։ Հիմա ի՞նչ ենք անում։ Քշի հետևներից։ Վստահ եմ հետևներից գնալու կարիք չկա, բայց որ ասում ես գնանք, դու ես շեֆը։ Հա, Կարեն, ես հարասարակ միշտ բարդ բաներ եմ ասում, որ դու չես հասկանում, հիմա քշի։ Ինչ ես անում։ Մի մոռացի, որ կողա ճանապարհին մնաս, բարդ բաներից խոսացող։ Բարդ բաներից եմ խոսում։ Մարի, այսօրվա մեր խոսակցությունը։ Ես արդեն մոռացել եմ։ Ճիշտ կլինի, դու էլ մոռանաս։ Եթե քեզ ինչ-որ բանով նեղացրել եմ, կներես, ալիկ, դու լավ մարդ ես, լավ ընկեր ես։ Եթե ես քեզ կորցնեմ, հավատա շատ կտխրեմ։
Ես քեզ հասկացա։ Չի պատասխանում։ Արդեն սովորություն է դարձրել։ Այսինքն հնարավոր չի հեսա տունկա հետը խոսեն։ Վիլան, կլինի սա ինչին հանգիստ թողնես։ Թող ինքը որոշի, թե ում հետ է ուզում ապրի։ Դե արդեն որոշել է, արդեն ընտրել է։ Ու հիմա այն խեղճ աղջիկը նստած, սպասում է, թե երբ է իր ամուսինը բարեհաճելու տուն գալ։ Ես քո հետ համաձայն կլինեի, եթե Լուսին սա ինչին խափած չլիներ ու անմեղ լիներ։ Բա խափելը ոնց է լինում սուր, կասես։ Խոստացել էր, որ հետնա լինելու ու գնացել է Մարիի մոտ, գնացել է, որ Մարիի հետ հարաբերությունները կարգավորի։ Բա ո՞ր մնաց իր ատղամարդու խոսքը, որ տենց հանգիստ գետնով ա տալի։ Վիլեն, Լուսին ամեն ինչ արեց, որ Մարին ու Սենչը բաժանվեն։ Այդ ամուսնությունը իր նախաձեռնությունն էր։ Դու ուղղակի շատ բան չգիտես ու չես խորանում, ամեն ինչ չես իմանում, դրա համար մի խոսա։ Միայն դու ես խորանում, չէ, այս տան ամենախելացին դու ես, լավ էլի սոֆա, վերջացնում, ու մի պաշտպանի։ Ինչ է եղել, ինչ եք վիճում, ուր է իր Սենչ։ Բժիշկը քեզ թույլ չի տալիս քայլել, էդ ինչ մի կարևոր բան ա եղել, որ դուրս ես եկել, հմ։ Արդեն լավ եմ զգում, պապա։ Իսկ առաջին հարցիս կպատասխանես, որտեղ էիր, ու մոտ էիր գնացել։ Կլնի հետը խոսենք։ Չէ Սենչ, հիմա, հիմա ենք խոսելու։ Ահա, եղավ, որև է նորություն իմանալու դեպքում, խնդրում եմ զանգիր ինձ, հա Աշոտ տեղյակ պահի։ Լավ, շնորհակալ եմ շատ, ահա։ Հմա, ինչ էր ասում։ Աշոտ ամեն հնարավոր բան արել է, որ Մահերին ավելի երկար պահեն հիվանդանոցում։ Իսկ դա մեզ ինչ կտա։ Դա մեզ կտա այն, որ մենք ժամանակ կշահենք, միջև կկարողանանք մտածել, թե ինչ կերպ օգնենք Մահերին։ Երևի մեր գալը սխալ էր, չպիտի բոլորով գայինք, պիտի մեզանից մեկը Մահերի մոտ մնար։ Չէ, չէ, Մահերի մոտ հիմա ոստիկաններ են, հերթապահում են, քննիչներ են անընդհատ մտնում, դուրս են գալիս, Մահերին հիմա հարցաքննելու են, մեզ ընտեղ ոչ ոք չեր թողնելու, չէին թողնելու, մենք տեսակցրենք, այնպես որ մեր մնալ ոչ մի իմաստ չուներ, մինչև որ դատարանից ինչ-որ որոշում կլինի։ Ինչ որոշում դատու։ Տատ։ Կալանավորման։ Հա։ Մահերին հիվանդանոցից դուրս գրելուց հետո մի անգամից կձերբակալեն։ Լովան գալիս է, կգա, ամեն ինչ կպատմի։ Խոսա, լսում եմ։ Դու ես ուզել խոսանք, ասա, եթե ինչ-որ բան կա։ Սենց ես ասելու շատ բան ունեմ, բայց հիմա դու պտե ասես, որտեղ էիր։ Դամար պտի պատասխանատու լինի, չէ իր հարազների ու ասացների համար, որտեղ էիր, ում մոտ էիր։ Մարի, ես կպատասխանեմ ձեր հարցին, քրոջս մոտից է գալիս Արսենը,
Da, ոնց որ աշակերտ լինեմ, ինձ չարություն եմ արել ու բռնվել եմ։ Դերդից առաջի գալիս։ Գալիս է։ Շատ է գալիս։ Մանավանդ որ քո քայլերն այնքան կշրադատված են, մենք ով ենք որ քո սխալների մասին խոսանք արսեն։ Հայ դեպի թե իմ պատճառով էիք վիճում, մի վիճեք ես սովորեմ։ Սովորեմ, որ ես տանը ինձ նսեմացնում են, սրան է կդիմանամ, ես էլ կուրկը տամ, ինչ ա եղել որ։ Ուղղակի ուզում եմ հասկանամ, այօրինակ Արսենը կպատասխանի մեզ հարցին, ես ո՞վ եմ ես տանը, կինդ եմ, թե սիրուհիդ եմ, Արսեն։ Հա, երևի ամեն դեպքում կինդ եմ, որովհետև ես տանն եմ ապրում, բայց այդ դեպքում քույրս ո՞վ է, քույրս էլ սիրուհիդ է։ Ուղղակի դա չէիր ասել, որ երեքով ենք լինելու։ Ես, դու, Մարին, հա, չէ, երեքով չէ, չորսով, Ալիկը, ճիշտ եմ ասում, հա, Ալիկն էլ մեր հետ, մի տեսակ շատ չի, չորս հոգով մի ամուսնության համար Արսեն։ Լուսիկը լռես, արդեն չեմ զսպում ինձ։ Մի զսպեք, այս ինձ ոնց եմ ես տանը իսկան զսպում, մի զսպեք, արտահայտվեք, եթե ես սխալ եմ, ասեք, որ ես սխալ եմ, կհասկանամ, խոսեք, կլսեմ։ Այդ մենակի մոքո խոսալունն է, առանձին։ Հա, ես գնացել էի Մարիի հետ հանդիպման, ու հա, մենք հաշտվել ենք, եթե ինչ-որ մի բան քո համար հասկանալի չի, ես կբացատրեմ, բայց առանձին։ Սենչ, ինչ ես անում։ Այն ինչ-որ բաղոց պիտի արած լինեի։ Մարդը մի անգամ ապրի ու Լյուսի հետ։ Ինչ ես ուզում ինձանից։ Մեր առաջին հանդիպան օրվանից, դու կրկնում ես, որ քեզ չխափեն, ու ես ստի մեջ եմ եղել, հիմա ես եմ խնդրում, որ ինձ չխափես։ Ես քեզ չեմ խափում, ես գնացել էի Մարիի մոտ, ես Մարիին պետք է, ու ես ամեն անգամ տենց եմ անելու։ Ու առանց վատը զգալու ես ամեն ինչ ինձ ասում ես, դու ինձ չես բերել ես տուն, մոռացել ես։ Մոռացել ես քո խոստումները, Արսեն։ Ես սխալվել եմ, ես Մարիին սիրում եմ ու ես ուզում եմ Մարիի հետ լինել, կներես։ Ոնց ես կարողանում այդ ամեն ինչը հիմա ինձ ասես, ոնց։ Իսկ դու ինձ միշտ ճիշտ ես ասել։ Իսկ դու ինձ միշտ ճիշտն ես ասել, Արսեն, հա, ատելիեյում որ եկար, որ ասեցիր, որ պետք է ամեն ինչ մոռանանք, սկսենք զրոյից, որ պետք է ոչ մի բան չհիշենք անցյալի հետ կապված, դու ինձ ամեն ինչ ճիշտ ես ասել, Արսեն։ Հարցիս չես պատասխանում, դու իմ հետ միշտ անկեղծ ես եղել։ Պատասխանում եմ, ես քեզ սիրել եմ միշտ ու ասել եմ դրա մասին։ Ես սիրելու մասին չեմ խոսում, դու գիտես ինչի ես տեղ, դու գիտես, որովհետև ամեն ինչ շատ լավ ես կազմակերպել։ Բացատրեմ։ Լավ, բացատրեմ, այն օրը, որ պապայիս խփել էին, դու գիտեր, որ Մեհերն արել, դու տեսել էիր Մեհերին, դու նկարել էիր Մեհերին ու ցույց էր տվել վիդեոն Մարիին, շարունակեմ, թե հիշեցիր։ Չէ, շարունակի։ Լավ, կշարունակեմ, դու այդ օրը ցույց էր տվել վիդեոն Մարիին, նախքան իրան մանգալը, ու դու գիտեր, որ մենք Մարիին չենք գտնելու։ Գիտես ինչ նա զարմացնում, պապայի համար այդքան անհանգիստ ես, ոնց թողեցիր, որ ձերբակալ են, հա, որ պապաս բողոք էր, դու էլի ձեն չէիր անելու։ Ես քեզ հիմա չեմ մեղադրում, որովհետև հասկանում եմ, քեզ արդարացնող հանգամանքներ շատ կան, որ դու իմաստ տեղաս, որ իմ կինն ես, դրանում ես եմ մեղավոր, հա, եթե կարաս, ների ինձ։ Չգիտեմ քեզ ինչ ասեմ, գիտես, այլ ճիշտ չգիտեմ որտեղից սկսեմ։ Դե, եթե դու Մարիին ես սիրում, ուզում ես գնաս իր հետ ապրես, այդպես էլ ասա, որ չես ուզում ինձ տեսնես ես տանը, մի հետ քանը պատմի, որովհետև եթե ասելու լինեմ, ես էլ քո գործած սխալների մասին կարամ ասեմ, որ քո պատճառով եմ ես հիմա այս տանը։ Ես ուզում եմ, որ դու որոշես, որ դու ճիշտ ընտրություն կայացնես։
Հիմա երբ որ իմ կյանքը փչացած է, ես պետք է որոշեմ, չէ՞։ Ես պետք է որոշում կայացնեմ, բա որ եթե ես ուզում եմ մնամ, բա եթե ես որոշեմ, որ ուզում եմ մնամ։ Լսի, դու իմ հետ երջանիկ չես լինելու։ Հա, նոր իմացա դրա մասին, բա ինչի իր առաջ ուրիշ բան ասում, որ կփորձենք, մի բան կմտածենք, որ ամեն ինչ միանգամից չլինում, այդ ես էի ասում, թե դու Արսենին մի հատ հիշի։ Ոչ մի բան չի ստացվելու։ Որովհետև չես ուզում փորձես։ Լուսի, ես քեզ չեմ սիրում ու երբեք չեմ էլ սիրելու։ Ինձ կներես, բայց ես ուզում եմ մնամ Մարի հետ, որովհետև ես ու Մարին երեխա ենք ունենալու։ Նաև, որովհետև ես իրան եմ սիրում։ Ու հա, եթե քեզ այդ մի բառն է պետք, որ դու ճիշտ որոշում կայացնես, ես քեզ ասում եմ՝ գնա։ Հա, Լուսի, գնա։ Ես ուզում եմ լինեմ Մարիի հետ։ Ցավում եմ, որ սա ստացվեց։ Հասակ ձեր ուզածին տիկին սոֆա։ Հասակ։ Դե հիմա գնացեք հանգիստ շունչ քաշեք, վերջապես ազատվեցիք Լուսից։ Լուսի, այդ ձեր ձայնը չեմ ուզում լսեմ, ձեր դեմքը չեմ ուզում տեսնեմ, ոչ մեկի դեմքը չեմ ուզում տեսնեմ։ Ես ու ես գնում, ես ինչը։ Գնում եմ ձյաձ վիլեն, ես ես պետք է շատ ավելի շուտ անեի։ Դա մնացեք, հա ու մեկ էլ, երբեք չեմ մորանա, այն օրը, երբ որ առաջին անգամ մեր տուն եկաք։ Լուսի, սպասի, Լուսի, Սենչ, առանց Լուսի բա ո՞նց, կարոտել եմ այդ աղջկան։ Ալո, պապ, մտածեցի անհարմար էր դրա համար անջատեցիր։ Լուսի, ասա, ինչ ես զանգել։ Ուզում եմ խոսենք։ Ինչի մասին։ Դուրս եմ մնացել, պապ, մնալու տեղ չունեմ։ Ինձ թվաց, որ ամեն դեպքում դու չես ուզենա, որ ես դուրս մնամ, թափառական կյանքով ապրեմ։ Կուզենաս, որ ինձ օգնես։ Պապ, որ ես զանգել եմ քեզ։ Լուսի, պապ, խնդրում եմ, ինձ թվում է ամեն ինչ պարզ է, մանրամասների կարիք չկա, իմ համար շատ դժվար է, բայց դուրս եմ մնաց, հետեղ չունեմ մնալու, խնդրում եմ քեզ, ինձ կօգնես։ Ինձ թվում այն բնակարանը, որտեղ որ դու ապրում ես, ինձ մի քանի օր կհանդուրժես, մինչև հասկանամ ինչ եմ անում։ Լուսի, ես տուն եմ վերադարձել, ես արդեն մեր տանն եմ ապրում։ Հա, պաստորեն, հիմա բոլորով մեր տանն եք ապրում։ Իսկ ես գոնե կարող եմ այդ բնակարանում ապրել, պապ։
Այդ բնակարը բանալի էլ ինձ մոտ։ Կարող եմ գալ վերցնել։ Չէ, դու կտեղ ասա ես, մեկը նաև կուարկ։ Լուսին, Լուսին Արսենը ստանից դուրս է եկել, մի խոսքով բաժանվել են, դու տեղյակ էիր, պատճառն էլ չգիտես. Լուսին էր զանգել, ինձ թվաց չգիտեմ որտեղից իմացել է մայրի պատմությունները, անհանգստացել է զանգելը, բայց պարզվում է դրա համար չի զանգել, ուղղակի դուրս նամանացել, գնալու տեղ չունի։ Իսկ դու տեղյակ ես, Արսենը ինչ է մտածել։ Չէ, հոպար, ես քեզ արդեն ասել եմ, որ Արսենի հետ միայն մեհերից եմ խոսել։ Զանգել էր, բանալիներն էր ուզում, չկարողացա մերժել։ Մարի, դե, իմ արյունն է, իմ աղջիկն է, ինչքան էլ, որ իմ կողմից մերժված է, բայց իմն է, ու ես եմ իր համար պատասխանատու։ Եվ հետո պատասխանատու եմ Անիկի առաջ։ Ես հասկանում եմ քեզ, ես ուզում եմ դու իմանաս, ես դեմ չեմ, ոչ էլ իրավունք ունեմ դեմ լինելու։ Ես չեմ խանգարելու, որ դու Լուսին հաշտվեք։ Ես գիտեմ քո համար ինչքան դժվար է այս ընթացքով անցնելը։ Ես գիտեի, որ սա երկար չի տևելու։ Ես գիտեի, որ այս ամուսնությունը սենց կարճ է տևելու։ Ու ես ուզում եմ իմանալ, որ նույն սխալը չես անի, Մարի։ Ես ուզում եմ համոզված լինել։ Հիմա ինչքան էլ, որ Արսենն ու Լուսին բաժանվել են, դա ոչինչ չի նշանակում։ Դա չի նշանակում, որ դու հիմա պետք է վազես Արսենի մոտ։ Ես շատ եմ խնդրում, Մարի, թույլ չտաս, որ Արսենը ևս մեկ անգամ քեզ նեղացնի։ Հոպար, ես հիմա բացի մայրից ուրիշ ոչ մեկի մասին չեմ մտածում։ Դու խոսում ես Արսենից ու Լուսիից, բայց ես քեզ չեմ լսում։ Ես հիմա մտքով մայրի հետ եմ, ելքեր ու տարբերակներ եմ մտածում իրավիճակից դուրս գալու համար։ Տատիկը ասեց, որ մայրին կձերբակալեն։ Չես խոսում, դա նշանակում է, որ ամեն ինչ իսկապես շատ վատ է։